Եվ այսպես հարգելի բարեկամներ, Սարգիս Սատուրյանը պարզապես քարը քարին չի թողել եւ արժանի ու սուր պատասխանը տվել Մարիա Զախարովային։ Վերջինս բողոքել է Լավրովին եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարությանը, ինչից հետո սկսվել են շրջադարձային իրավիճակներ։ Սարգիսը ցավեցրել է ոչ միայն Զախարովային, այլ նաեւ ադրբեջանցիների ռազմաքաղաքական ղեկավարությանը, բացառիկ մանրամասներ, թե ինչ է ասել Սարգիսը եւ ինչ որոշում են կայացրել Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաները։ Սելի բարեկամներ, հիշեցնենք շատ կարևոր մի բան, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովային Ծատուրյանը խնդրել էր անդրադառնալ Արցախում հայրենական մեծ պատերազմի խորհրդային հերոսների հուշարձանների պղծմանը ու ոչնչացմանը ադրբեջանցի օկուպանտների կողմից։ Ինչինի պատասխան Մարիա Զախարովան մեկնաբանություն է գրել, իր լռությունը հիմնավորելով նրանով, որ ինքը Ծատուրյանը չի սատարում արտգործ նախարարության դիրքորոշումը Եվրամիության խորհրդային զինվորների հուշարձանների պղծման հետ կապված այլ անձնական շահերից ելնելով է հետաքրքրություն ցուցաբերում այս պարագայում։ Ինֆոտեկա 24-ը անդրադառնալով թեմային նշել է, որ փաստորեն Զախարովան առևտուր է անում արժեքներով։ Telegram-ի իր հաջորդ գրառման մեջ Ծատուրյանը գրել է, որ Մարիա Զախարովան անտեսում է նաև ռեալիստ լրատվական գործակալության խմբագրության անունից գրված դիմումները եւ այս թեմայով հարցազրույցների հրավերները, չնայած այն կարևոր հանգամանքին, որ իր անմիջական պարտականությունն է պատասխանել լրատվամիջոցների հարցերին։ Նա նաև ընդգծել է, որ ռեալիստ կայքը, որի գլխավոր խմբագիրն է ինքը, ամեն շաբաթ պատմություն է նվիրում հայրենական մեծ պատերազմի հերոսներին, բայց չի շարկում այս թեման։ Մենք ելնում ենք նրանից, որ անբարոյական է հայրենական մեծ պատերազմի թեմայով շահարկումները, նույնքան անբարոյական է չնկատել Արցախում հայ հերոսների հուշարձանների ոչնչացումը, ովքեր ջախջախեցին նացիստերին, չխնայելով իրենց։ Կրկնում եմ, ճշմարտությունը համընդհանուր կատեգորիա է, հակառակ դեպքում դա այլևս ճիշտ չէ, բայց Սատանան գիտի թե ինչ է անում, գրել է Ծատուրյանը։ Զախարովայի Արցախում ադրբեջանական հանցագործությունների թեմայով մեկնաբանություններ տալուց եւ հարցազրույցներից հրաժարվելը միայն ապացուցում է մեր կասկածները, որ Զախարովան հայ-ադրբեջանական հակամարտության հարցում կողմնակալ ու ադրբեջանամետ դիրքորոշում ունի։ Պատահական չէ, որ Զախարովայի հասցեին հայկական ԶԼՄ-ների քննադատությունից հետո ադրբեջանական ԶԼՄ-ները հանկարծ լցվեցին նրան պաշտպանելու խիստ կարևոր թեմային։ Հարգելի բարեկամներ, նշենք, որ Ծատուրյանի այս խիստ քննադատությունը անտարբեր չի մնացել Զախարովա, ինչպես նաև այլ պաշտոնյաների մոտ։ Խնդիրը հասունացել է եւ նշվում է, որ Զախարովան իսկապես, այսպես ասած, նեղն է ընկել, չկարողանալով այլևս համարժեք պատասխան ու արձագանք դարձ Ծատուրյանին։ Քանզի բնականաբար այն խոսքերը եւ այն բողոքները, որ հնչեցրել է Ծատուրյանը, պարզից էլ պարզ է եւ յուրաքանչյուր մարդ, հատկապես խորհրդային միության տարածքում բնակվող, շատ լավ հասկանում է, թե ինչ է նշանակում պղծել հայրենական մեծ պատերազմի զոհերի հուշարձանը, եւ այստեղ արդեն կապ չունի դու հայ ես, ադրբեջանցի, թե ուզբեկ կամ էլ ղազախ։ Խնդիրը այստեղ հերոսների հուշարձանները պղծելն է։ Չնայած այս դեպքում հաշվի առնելով այն, որ այդ վանդալիզմը կատարողները ադրբեջանցիներ են, որոշ դեպքերում նույնիսկ զարմանալու բան էլ չկա, քանզի այդ վայրենիներից նման բանը շատ լավ էլ սպասելի։ Սակայն հետաքրքիր կերպով Զախարովան չի կարողանում ըստ արժանավույնս պատասխան տալ։ Բարեկամները, հիշեցնենք, որ Սարգիս Սատուրյանը այն անձնավորությունն է, այն քաղաքական վերլուծաբան եւ լրագրողն է, որ շատ հաճախ է ցավեցնում Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաներին։ Ծատուրյանը հաճախ է նաև հրավիրվում ռուսական պետական հեռուստաալիքների տարբեր հաղորդումներում ու մշտապես բարձր է պահում հայ ազգի պատիվը իր սուր ճշմարիտ եւ արդարացի ելույթներով, խոսքերով։
Եվ սա աննկատ չի մնում Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան պաշտոնյաների մոտ, քանզի նրանցից ոմանք նաև ըստ տարբեր տեղեկությունների փորձել են խափանել Սարգսիսի մուտքը պետական հեռուստալիքներ, վախենալով, որ չեն կարողանում լրացնել Ծատուրյանին։ Բարեբախտաբար Ծատուրյանի խոսքերը այնպիսի փաստարկված են, որ ոչ ոք, նույնիսկ բարձրաստիճան պաշտոնյաների ձեռքը չի հասնում նրան, որպեսզի նրան կարողանան լրացնել Ծատուրյանին։ Հույս ունենանք, որ Սարգսիսը հետ այսու եւս կշարունակի իր նման հայաննպաստ եւ խիստ կարևոր գործունեությունը այլ կարևոր թեմայով։ Կամո Վարդանյանը նշանակվել է Արցախի պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար։ Արցախի հանրապետության նախագահ Արեգ Հարությունյանը սեպտեմբերի 11-ին ստորագրել է հրամանագիր գեներալ-մայոր Կամո Բահատուրի Վարդանյանին Արցախի հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար նշանակելու մասին։ Կամո Բահատուրի Վարդանյանը ծնվել է 1966 թվականի մարտի 18-ին Մարտունու շրջանի Նոր Շենգյուղում։ Սովորել է Մարտունու շրջանի Նոր Շենգյուղի միջնակարգ դպրոցում։ 2006 թվականին ավարտել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի համազորային ակադեմիա։ 2019 թվականին ավարտել է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր штаբի ռազմական ակադեմիա։ 1992 թվականի փետրվարի 1-ից ծառայում է Արցախի Հանրապետության պաշտպանության բանակում։ Իսկ 1992-ից 1999 եւ դրանից հետո մինչեւ 12-ի պաշտպանության բանակի տարբեր զորամասերը զբաղեցրել են մի շարք հրամանատարական պաշտոններ՝ դասակի հրամանատար, վարչի հրամանատարի տեղակալ, գումարտակի հրամանատարի տեղակալ, շտաբի պետ, գումարտակի հրամանատար, զորամասի հրամանատարի տեղակալ, զորամասի հրամանատար, միավորման հրամանատարի տեղակալ, շտաբի պետ։ 2007-ից 2017 թվականներին, ներեցեք 2012 թվականներին եղել է պաշտպանության բանակի Լեռնա հրաձգային միավորման հրամանատար։ 2012 թվականի նոյեմբերի 12-ին Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով նշանակվել է պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ։ 2011 թվականի մայիսի 6-ին Արցախի նախագահի հրամանագրով նրան շնորվել է գեներալ-մայորի զինվորական կոչում, մասնակցել է 1992-ից 94, 2016-ից 2020 թվականների մարտական գործողություններին։ Պարգևատրվել է Արցախի Հանրապետության մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով, Հայաստանի Հանրապետության արիություն մեդալով, Հայաստանի Վարդան Մամիկոնյան շքանշանով, Հայաստանի Հանրապետության հայրենիքի մատուցած առությունների համար առաջին աստիճանի մեդալով, Արցախի Հանրապետության արիության համար եւ այլ պետական ու գերատեսչական մեդալներով ամուսնացած է, ունի 2 դուստր եւ 1 որդի։